Տիկին Պոլյան, մենք ուսումնասիրել ենք ձեր 2024 թվականի հայտարարագիրը եւ մի քանի թիրախային կետ ենք գտել, որը դուք սխալ եք լրացրել կամ վրիպել եք կամ որևէ այլ խնդիր ա եղել։ Դրա համար ուզում եմ միասին անցնենք վրայով հասկանալու համար թե ինչ խնդիրներ են եղել։ Առաջին սխալը, որ նկատել ենք, դուք ձեր բնակարանի գնման գինը գրել եք ընդամենը 25.2 դրամ։ Ուզում ենք հիմա հետաքրքրվել ձեր բնակարանն իրականում, որը գտնվում է Երևանում, գնել եք 2022 թվականին։ Որքան արժեր։ Տեսեք, դուք մի հատ թիվ եք հնչեցնում, հա, որը ցանկացած մարդ լսելիս, ես մի հատ նորից կվերանայեմ իմ հայտարարագիրը, կհասկանա, որ ընդամենը դա վրիպակ է ու դրա շուրջ աղմուկ բարձրացնել, մեղմ ասած տեղին չէ, 25 դրամով ոչ մեկը չի կարող բնակարան գնել եւ եթե կա վրիպակ, ես նորից մեկ անգամ եւս կնայեմ, իսկ վրիպակներից ոչ մեկը ազատագրված չէ, դա շտկելի է, այնպես որ նորից եմ կրկնում, այդտեղ աղմուկ բարձրացնել պետք չէ, իսկ բնակարանը գնել է մոտ 25 միլիոնի կարգի եւ այդտեղից էլ պարզ է դառնում, որ 25-ը ոչ թե 25 դրամ է, այլ 25 միլիոնի մասին է խոսքը։ Տիկին Պոլյան, երկրորդ սխալը գտել ենք ձեր տարեկան դեկտեմբերի 31-ի դրությամբ արկա վարկային միջոցների ամփոփ տվյալների մեջ, որտեղ օրինակ 22 թվականին ձեր բնակարանի հիպոթեկի մայրգումարը եղել է 20 միլիոն 643 հազար դրամ։ Իսկ 24 թվականին, չգիտես, ինչու դարձել է 21 միլիոն դրամ։ Ուզում ենք հասկանալ հիպոթեկը չեք վճարել, թե այս եւս մի վրիպակ է, հասկանանք ինչու է ավելացել ձեր հիպոթեկի մայրգումարը, ոչ թե նվազել։ Այս պահին հարցեր եք տալիս թվերի հետ կապված, որը ես պիտի մի հատ նորից կրկնեմ, նայեմ ինչի մասին է խոսքը, բայց բնականաբար հիպոթեկը վճարել եմ, եթե այդտեղ էլ ինչ-որ անճշտություն կա, նորից կնայեմ եւ անպայման շտկումներ կարվի եւ դուք էլ հուսով եմ կհրապարակեք արդեն շտկված տարբերակը։ Այո, կհրապարակենք։ Տիկին Պոլյան, երրորդ խնդիրը, որը արձանագրել ենք, վերաբերում է ձեր ամուսնուն։ Ըստ ձեր հայտարարագրի, նա չի աշխատում որևէ տեղ, ձեր ընտանիքի որևէ անդամ չի աշխատում, ըստ ձեր հայտարարագրի։ Սակայն ձեր ամուսինը Հայ Անտառից որպես աշխատանքի վարձատրություն ստանում է վճար։ Տարբեր հարցազրույցներում ասել եք, որ ձեր ամուսինը նաև ունի ավտոմեքենաների լվացման կետ։ Այլևս չունի։ Հիմա որտեղ է աշխատում, աշխատում է, չի աշխատում, որովհետև սրանք անհամապատասխանություններ են, որոնց պետք է պարզաբանել կարծում եմ։ Նշեցիք, որ շատ հարցազրույցներում ասել են, որ ամուսինս ունի ավտոլվացման կետ, նախ ուզում եմ անդրադառնալ, որ այլևս չունի, որովհետև շատ անեկամտաբեր գործ էր եւ ամուսինս որոշեց դադարեցնել եւ այլևս չզբաղվել այդ աշխատանքով։ Այո, վերջինս աշխատում է Հայ Անտառ պոակում եւ եթե ես չեմ սխալվում, ես լրացրել եմ այդ մասին տեղեկատվությունը, եթե ինչ-որ նորից բաց թողում է եղել, դա եւս կշտկվի։ Եկեք ես ձեզ ցույց տամ, որ ըստ ձեր հայտարարագրի համաձայն ձեր ամուսինը որևէ տեղ չի աշխատում։ 2024 թվականի ձեր հայտարարագրում է նմանն է նշված։ 24 թվականին հայտարարագրում են 23-ի տարեկան հայտարարագրում։ 25-ին էլ 24 թվականի հայտարարագրում։ Դուք որտեղից եք մեջբերում, միգուցե դուք եք խառնում եւ 23 թվականին։ Դե այդ դեպքում ես անպայման ամբողջությամբ կվերանայեմ իմ հայտարարագիրը եւ արդեն ճշգրտումներն անելուց հետո կհրապարակեմ եւ դուք էլ ձեր հերթին կհրապարակեք։ Տիկին Պոլյան, եւս մեկ հարց, դուք Facebook-ում շատ ակտիվ եք, անդադար հրապարակումներ եք եւ ընտանեկան եւ աշխատանքային այցերից եւ ձեր հանգստից, նաեւ հրապարակել եք, որ ոսկու խանութի բացմանն եք մասնակցել, ում էր պատկանում այդ ոսկու խանութը։ Այդ մասին ես խոսել եմ, առայժմ ասելիք չունեմ ավելացնելու, այնպես որ ես չգիտեմ այդ ինչի է ձեզ այդքան շատ հետաքրքրում, իմ հարազատներից մեկին էր պատկանում, որի բացմանը ներկա եմ գտնվել, բայց ասեմ ավելին այդ խանութն էլ այժմ չի գործում։